quel autre chiquidec qui tient vous au Morvelas? Vraiment, c'est ça. Erek le rat savait ressouiller Kotarim Vol, mais qu'on est celle qui ressouiller Kotari Arachir Grachar. Nahortish Kanotun n'a pas de musique pour Hanselen, pour arrêter Gotin Kaveratsen, arrêter Gotin Vercho Veratsret, Aisish Kanotun. Versum Gaitit Sksas, Bakvi Pakstakanerit Sksat. Քոչայրյանի ժամանակ իշխանությունը երբ որ փոխանցում էր Սերսարքսյանին, Սերսարքսյան եկավ ասաց աղետի գոտին կվերացնեմ Բաքվի փախստականներին եւ մյուս դժվարց մարդկանց իրեն սոցիալական հարցերը կամ բնակարանային հարցով կապահովեմ։ Մենք 30 տարի, 26 տարի, 94 թվականից սկսած խափված ժողովուրդ ենք եղել։ Էստաֆետը մեկը մյուսին խափել փոխանցել են 5-10 000 դրամով ժողովրդին սովորեցրել են, վաճառել են եւ 2.5 տարի առաջ մենք վերջապես համազգային հեղափոխություն կատարեցինք, վերջապես ժողովուրդը այսօր կարողանում է ազատ մտածել։ Ծանր վիշտ ենք ունեցել, մեծ պատերազմ ենք ունեցել, շատ զոհեր ենք ունեցել։ Ցավը շատ մեծ է, թե հողային կորուստ ենք ունեցել, թե մարդկային կորուստ ենք ունեցել։ Բայց այդ 2.5 տարվա ընթացքում Փաշինյանից պահանջում են 30 տարվա չարածը։ Համաձայն ինչպես ինչ կառաջարկեք ինձ։ Լրագրող եք, չի առաջարկի։ Չէ, ինձ եք առաջարկում։ Այլ ձեր կարծիքով այլ տարբերակ չկա՞ չստորագրել այդ փաստաթուղթը։ Այդ տարբերը, եթե փաստաթուղթը չստորագրվեր, եթե դուք ծանոթ եք Արցախի աշխարհագրական դիրքին, Քալբաջարը փակ էր, մեքենաները չէին անցնում, Շուշին վերցնելուց հետո արդեն Լաչինի ճանապարհն էր փակվում։ Այն որ ինչ որ վարչապետն է ասում, այն մնացած 25-30 հազարն էլ ինչքան զորդ արցախցի որ ունենք Արցախում։ Հավատացեք, եթե այսօր մենք ունենք հազարավոր զոհեր, այն ժամանակ ասելու ենք, որ տասնյակ հազար զոհերն էին։ Այդ մի փոքրիկ Արցախը, որ այսօր ունենք, նայել չենք ունենա եւ հազարավոր զոհերի փոխարեն այն ժամ այսօր կասենք տասնյակ հազարավոր զոհ։ Այդ փոքրիկ Արցախում շատերը տեսնում են, որ հրաժարվում են այլևս ապրել։ Ապրել։ Ես դիմում եմ պաշտոնապես Նիկոլ Փաշինյանին։ Նիկ պաշտոնապես դիմում եմ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին։ Պարոն Հարությունյան, այս պահին իմ տղան ծառայում, Մատաղիսում էր ծառայում, հիմա էլ Մարտակերտի շրջանում է։ Իմ ընտանիքը բաղկացած է 4 հոգուց։ Փոքր տղաս 12-րդ դասարան է, մեծ տղա, մեծ մի րոպե եղբայրս, մի խանգարի։ Փոքր տղաս 12-րդ դասարանում է, մեծ տղաս այս պահին ծառայում է Մարտակերտի շրջանին։ Պաշտոնապես դիմում եմ Արայիկ Հարությունյանին։ Խնդրում եմ ինձ տեղափոխեք Արցախ, ես ընտանիքով ապրում եմ Արցախում։ Խնդրում եմ Արայիկ Հարությունյանի արձագանքը։ Նրանք ովքեր որ հրաժարվում են կամ ինչ պատճառներով չեն գնում Արցախ ապրելու, դա իրենց գործն է։ Յուրաքանչյուր մարդ ունի իր մտածելակերպը։ Հայրենիքը սիրում են, երբ որ հայրենիքը նեղ դրության մեջ է, լեն պահին, երբ որ հայրենիքը լավ է, բոլորն էլ հայրենիքում կապրեն, հարատևեն։